I served with this shot again. Asal çorak şapti. Աղոթելու մասին խոսեցանք եւ ասենք ինչու աղոթներ չեմ պատասխանել կամ ինչ աղոթ պատասխանելու արկեքներ ոնց վրայն անցանք այդ կետերուն այսօր ավելի խորուն կպիտի երթանք եւ մանրամասն պիտի նայենք թե ինչպես աղոթել մեկը գավրոս դեպ չէ աղոթած ասկարած ամենք սալ աղոթեր ենք արդյոք նոր պան պիտի սորվեցնեմ ձեզի այսօր ոչ բայց նոր բաներ պիտի սորվենք եւ պիտի դեսնենք թե ոչ չափ օգտակար պիտի լար եւ որ աստուծո ուզած ձևով աղոթենք աստուծո ուզածին պես որովհետեւ վերջ վերջո աստված ձևով ամեն բան իր ձեռքի մեջն է իր կամքը կատարողը իր փարիքները կվայլը եւ ով որ գուզե ինքրեն երթալ գնա երթալ բայց ինչ կվնասե Ամեն բան Տերը գուզե որ մենք իրեն հնազանդենք ոչ թե որ կավազան արած եւ մեզի պիտի ձեզե եթե մեկ հատ սխալ բան մնենք հապա գուզե իր փարիքները վայելենք ադուր համար մեզի այս կիրքը դված է որ անգե ուղություն արնենք եւ ավելի իր փարիքները օրե օր գարնանք վայելել ինչպես աղոթել սկսենք եպես արծիս 5:20 Այո, շատ լավ, շարունակեմ, Հովանու 14:6 Իսուսը սեղանու, ես եմ ճաշանու ճշմարտությունը եւ կյանքը, մեկը որը քով չի կար, ես եմ ոչ ինձ մոտ. Հետո 13:14 Եվ իմ ամնովս ինչ որ կանշեք պիլի գաժարի, ծանիգա որպես է հայրը, որդիովը կարավորվի։ Այո, 15:16 Եթե իմ անունով սկանը խնդրեք, ծանիկա պիտի կատարեմ։ Եթե ձիս կսիրեք, իմ պատվիրանքները սպանեցեք։ Այո։ Ես արդորը պիտի առաջեմ, որ ուրիշ մխիտարիչում պիտի դացեզի, որ ես եմ առաջեմ ձեզի պետք բանակի։ Այո, 16:23 Հովանու 16:23 Եվ այն որը ինձի կանմը պիտի ճարցրեք։ Ուզեմ մի քանի բաներ հստակ լա մեզի։ Որուն է որ պիտի աղոթենք։ Հայր Աստծո։ Հայր Աստծո։ Այնպես չէ։ Եթե մենք կսկսենք ով ներ Հիսուս սկսենք, այնպես չէ։ Այս որուն պետք է աղոթենք։ Հայր Աստծո։ Մեր աղոթները Հայր Աստծո, Հայր Աստծուին պետք է ուղին։ Եվ մեկ բան ամեն քրեթե ամարի մեջ հիշվեցավ։ Ինչ էր ադգա? Որը պիտի առաջ։ Իսուս Քրիստոսին ախավում։ Այո։ Հորը պիտի երթա մեր աղոթները, բայց Հիսուս Քրիստոսի անունով։ Որովհետև ով է միջնորդը Հիսուս Քրիստոսին է։ Մենք որը միջոցով Աստուծո մոտեցանք։ Հիսուսի միջոցով։ Ուրիշ կերպ չունենք։ Մենք անկարելի է որ մեկ կդոր Աստուծո երթանք։ Որովհետև Եթե մեկ դոր աստուծո երթանք, մեջտենով պիտի վերցնենք Հիսուսը, ով է որ մեզի Հիսուս աստուծո միացուց, կարելի է որ մենք աստուծո մեկ դոր երթանք առանց Քրիստոսի, եթե Քրիստոսի արույնը վերցնես, մեղքերը Երևան գելեն, եթե մեղք ունիս, ով որ սրբություն սրբության ցնկ մտներ մեղքով ինչ կլար, գմերներ, կուզես մերնիլ, կուզեն Գաբրիլ, եթե կուզեն Գաբրիլ, գյանք ունենալ դերոց պիտի աթորին երթանք, ստիպված ենք Հիսուս Քրիստոսի միջոցով երթալ։ Եվ այս համաներում մեջ ամեն դեր գիշվի, որ Հիսուսի անունով
ինչ որ խնդրեք իմ անունովս, իմ անունովս սկսե, եւ այդ իմ անունովս է Հիսուս Քրիստոս ինքն է։ Շատ լավ։ Հիմա ուրիշ մի քանի գեներալ շվեցան ուզեմ անոր վրա գետրոնանալ, որուն զորությունովը հաղորդել։ Հովաննու 14:16 Ես անոր գիտարացեմ եւ ուրիշ Այո, 15:26 Բայց եթե մտիկայի չկա, որ ես որմեն ցեզի բիլերեմ, ճշմարտության ոգին որմեն գելե, անիգա ինձ համար դիտի բգայի։ Եվ 16:7 Բայց ես ճշմարի դեսեմ ցեզի, առակ ես ցեզի ես, եթե ես կերտա, կանձի եթե ես չետամ, մտիկայի ցեզի չկա, ապա եթե երտամ, Այո։ Ո՞վ է մխիթարիչը։ Սուր Փոքին։ Հիմա գտեսնեք, թե ինչ գեղեցիկ է պատկերը։ Աս աղոտկի քորձը երրորդությունը կբարունագե։ Աղոտկը Հայր Աստծուն երթա, Քրիստոսի միջոցով Սուր Փոքին զորությամբ։ Գտեսնեք, ինչ գեղեցիկ է Աստծո քորձը։ Եվ անոնք որ չեն ավադար երրորդության, Վասիկոս նորեն օրինակը, որ ինչպես սուրբիկը ստակ կնե Հայր Աստուծո Քրիստոսի անունով հոգին զորությամբ։ Եվ նայեցեք Ռոմայցի սուրտը 26 ինչ կսե։ Որոն դրի։ Ագար սաքսը։ Ռոմայցի սուրտը 26։ Այո, այո։ Իմ բեսոքին ալ կողմյան մեր դարդիններում, կանձի ինչու և ինչ դես ավերվելու ենք։ Չենք կիտեր, բայց ինք հոգին արեկոս լնա մեզի համար։ Ամպարպար։ Ամպարար։ Առաջանքներով։ Առաջանքներով։ Եվ որ աղոտել չենք կիտեր գսեգամ, ինչ պիտ աղոտենք, ինչ ով գոգնե մեզի, Սուրպոքին։ Սուրպոքին է որ մեզի համար գսե, ինչ գնե, աստուծոքո, պարեխոսություն գնե, պարեխոս գլ, այսինքն նույնիսկ մեր հոգեն աղոտքի պարեր չել է, Սուրպոքին մեզի համար աստուծո այդ պարերը կհայտնե։ Կտեսնեք ինչ առանցնաշնորհում, ինչ մեծ առանցնաշնորհում ունենք մենք այս աղոտքի միջոցով և Աստված ինչպես մեզի գսիր է, որ ինչ կարգախությունները ռած է, որ մեգերնիս հարաբերության են թուրս չմնանք։ Իր որդին վրգեց աշխար, որոդ է մեզի գսիր էր, և որդին, որ երգինք է լավ, Սուրպոքին վրգեց, որ նորեն առանցին չմնանք և մեզի համար Աստուծո հետ մեզի գաբի մեջ պահե։ Ինչ կեցի բացկերմը, կտեսնեք։ Ուրեմն, եթե աղոտքը պիտի մեկ նախատասությունով բացատրենք, այսպես պիտի լավ։ Աղոտքը պաշտամունք է, ուղված Հայր Աստուծուն, Հիսուսի անունով և հոգին զորությամբ։ Ուրեմն, եթե դժվարություն ունենաք աղոթելու, պետք է նայք, թե ուր պամը սխալ գերտա, որդև Հայր Աստուծուն գնանք երթալ ազատությամբ կսենք, ասենք ամսինք չէ, boldly կսենք լերեն, այսինքն ճագատնի սպաց գնանք Հայր Աստուծուն երթալ, որդև Քրիստոս ունինք, և եթե Քրիստոս ունինք, հոգին ունինք, որ մեզի խոսեցնե, ինչ պանը մեզի գարկիլ է, աղոթել է, պամը պետ չէ արկիլ է, ամբես չէ, բայց անսուր շապատ պատճարներ դվինք արկելքները, և եթե այդ արկելքները վեցվի, մենք դժվարությամբ գնանք Աստուծո առջև ներգանալ, որովհետև պաշտամունք մնե, մեզ սիրած Աստուծուն հետ պաշտամունք մնե աղոտքը, ինչպես հու սիրած անձից հետ կսիրես ժամանակ անցնել, նույնպես էլ մեր Աստուծուն հետ, որ կսիրենք, պետք է գարնանք ժամանակ անցնել։ Արդյոք կարելի է Աստու քրիստոնյա լալ առանց աղոտքի։ Պատասխանը մենք դա շատ լավ գիտենք, չէ՞։ Եվ
Որչափոր դիպեք անկամ համարներով վրան ասնիկ հասկանալ թե ինչու կարևոր է աղոթքը ինչու համար քրիստոնյան եթե ասպեցիկ դիլա պետք է աղոթքի ցանկին շատություն տացնե եւ աս հարցին պատասխանը գտնելու համար պետք է նայենք թե աղոթքը մեզ համար ինչ կնե աղոթքին կորձը ինչ է մեր ցանկերը ներս կարտանք աս մի քանի համար ֆիլիպեսից 4:6 քանի համար օգնի են Այո։ Եփեսացիս 6:18-ը։ Հավատքով ու ընդունվածքով ամեն ազգ հավատ քրեք, հոգիով ու այս բանի վրա սկսեք։ Գադարյալ արալետյան ու աղաջանքով բոլոր սուրբերուն համար։ Այո։ Առաջին Թեսաղոնիկեցի 5:17-ը։ Անպատակ աղոթեցեք։ Այո։ Առաջին Դեմետրիոս 2:8-ը։ Ուրեմն նպատակ է, որ այլ մարդիկ ամեն ձեր աղոթեն սուրբ սրտեր վերցնելով առանց պարտության և տարածության։ Այո, Հագոբու 5:16։ Ձեր հանցանքները իրարու խոստովանեցեք ու աղոթ բերեք իրարու համար, որպեսզի բժշկվեք, կարդալի չեն նրան աղոթության աստղությունը։ Այս բոլոր համարները ինչ ցանով գուքան մեզի։ Բադվեր են այնպես է։ Ուրեմն աղոթելը աստուծո բադվերն է մեզի համար։ Եվ եթե մենք պիտի գարենանք աստուծո այդ հաղորդակցության մեջ մնալ, հնազանդության մեջ պետք է լինենք աղոթելով։ Ուրեմն աղոթքի բագասը ինչ կցցնե։ Անհնազանդություն, այնպես չէ։ Եվ ասենք թե անհնազանդությունը Անարդարության հետ կապունի, այնպես չէ, անարդարներու մասին, որ սերդեցինք բրգության մասին գխոսեին, անարդարները աննազանդ կլան աստուծո, աստուծո բադվերներուն աննազանդ կլան, եւ ինքնարդարություն հարաճ կբերե, եւ ադիգա մեզի գդանի սխալ դեղեր, եւ ադոր համար աստուծո բադվերները պետք է գադարենք, որպես գարնանք աստուծո հետ հաղորդակցության մեջ լալ, եւ եթե աստուծո բադվերը չենք գադարը, աղոթքը արդեն իր կորձը չի գնար գադարել։ Երկրորդ բանը, որ աղոթքը գնե, օգտակար է, կտեսնենք Հիսուսի ցանկին ներս, որ Հիսուս պետք է ստաց աղոթելու։ Կարդանք համարները Մատթեոս 14:23։ Եվ ժողովուրդները արձակագրեցին, իմ ներ ելավ առանցին աղոթելու, Այո։ Ուգաս 6:12 Մարգոս 1:25 նորեն բոլորն Հիսուսի աղոթքերի մասին մեզի կպատմե։ Գեդ այնի որ եթե Հիսուս աստուծո որդին աղոթք կնել անհրաժեշտ տեսավ եւ հրավ, մենք ով ենք որ աղոթ չունենք։ Որչապ կարևոր է աղոթքին կարևորությունը մեզի հոս հստակ կլա։ Հիմա ուրիշ բաննա գբադահի, երբ որ աղոթք չենք կներ, մենք անգախ անցիկներ կդառնանք։ Ինչպես։ Ամեն բան աստծո մեկուկ է, այնպես չէ։ Մենք աստծո մեկ ախյալ ենք։ Երբ որ աղոթքին գհերանաս, սելեթե թուն անգախություն գրճագես աստուծմե, որով է դեվ բետքը չես սկար աստուծո, որ կեզի բոյ մեկ կերբով օգտագար բիտարնա, այնպես չէ, խորը երտակ այդպես է, եպ որ չեն գաղոթե, հսել է թե բետքը չենք սկար աստուծո, եվ չենք կարձել, որ մենք աստուծմե գախյալ ենք, գրնանք խորին թե ամեն պան գրնանք նել, Եվ մեր շունչը, ամեն մեկ քայլափոխի մեջ, ամեն բան, որ մեզի գուկա, որ մեզ գուկա, մեր Հայր Աստուծո մեն, Հագոբու 1:17-ը։ Ամեն քարի դուք ամեն գադարյալ բարքեր վերել է, եւ լույսի հորմենք իջնե, որ մեզ նրա փոփոխություն դարձնալու շիկ մեջ է։
Վասիկ նորեն այդ պարը կգործած վիլ։ Ինչ է այդ պարը, որ շատ սիրեմ ալին։ Առաջին պարը։ Ամեն։ Ամեն պարը։ Ամենի մեջ են պամը դուրս կմնա։ Ոչ։ Ամեն պարի բարքև աստուծ մեծ է։ Ուրեմն այդ կիտնալով դերոճը չեր տալ, ասել է թե մենք աստուծո թեմ կործած կլանք և անգախություն գրճակենք աստուծ մեն։ Փիլիպեցիս 1:24 Փիլիպեցիս 1:24 աս մեկը կարձեն մեկումը չդրին, չէ։ Ինչ որ է, օրինակն է, որ Պողոս Արաքյալը Փիլիպեցվո եկեղեցին համար գաղոտ է։ Եվ գետը, որ գուզեմ շեշտել այստեղը, այն է, որ երբ որ գհիշես մեկումը կամ փանիմ համար աղոթել, ասել է թե թուն սրդիտ վրա ծանրություն կսկաս այդ նյութին կամ այդ անձին մասին, այնպես չէ։ Եվ եթե չես աղոթեր, ասել է թե քեզի համար նյութ չէ անձը կամ նյութը, և ընդհանրապես որ գաղոթենք անձի կամ նյութի մասին, ինչու համար գաղոթենք, որ Աստված միջամտե, այնպես չէ։ Եվ հոսալ հստակ կլա, որ եթե չենք աղոթեր, ասել է թե մենք Աստուծո գործերուն վրա վստահություն չունենք, և մենք փերը չենք սկար ոե մեկում օգտակարը լալու, և ասիկա գդանի անդարբեր կյանքիմը, որ վերջ վերջո անգումի գդանի։ Եվ որ ցավ չես սկար, ուրիշին պետք էրուն հասնելու։ Հիսուս իր փառքը ցկեց, որովհետև փերմը սկաց իր սրդին վրա մեզ սիրելուն համար, աշխարհ եկավ, որպեսզի մեզի մեր մեղքերն ազատի, որովհետև ամենքս էլ գործված էինք։ Եթե Հիսուս այդպեսի փառք մարավ, մենք ինչու համար չենք կնար աղոթել մեկումը և նյութի մասին, որ դերոճը փառք պիտի բերե։ Եվ Հակոբու 5:16 քիչ առաջ կարդացինք, անգամ ես կարդան։ Այո, այսինքն արդարին աղոտքը, որ սրդանց է, մեծ աստեցություն ունի, այսինքն դերը գլսե և կպատասխանե։ Եվ մենք եթե աղոտքի մեջ զորավոր ենք, ասել է թե մեր աղոտներու պատասխանելուն առիթն ալ ավելի շատ է, այնպես չէ։ Տերոջը մի խոստումն է, որ գսե արդարին չերմերանդ աղոտքը, այսինքն արդարը չերմերանդ, որ գսե չի զզվիր, զորավոր, գաղոտ է, մինչ է վերջ, չի ծանցանար, կամ չի հոգնիր, չերմերանդ, երանդը չի բացի։ Եվ այդպիսի աղոտները դերը կլսե։ Եվ արդար մարդը զորություն ունի իր մեջը։ Եվ այդ զորությունը գուկա աղոտքեն։ Զորավոր մարդը դեսեր եք, հոգևոր զորավոր մարդը, ադոր կախնիկը աղոտքի գանքի մեջը, որովհետև շատ կաղոտ է, ադոր համար զորությունը գվայլ է, ովոր չաղոտ էր, դգար գմնա։ Ասիկա կիցված պան է, բոլորս շատ լավ գիտենք, բայց երբեմն հիշեցնել պետք է, որպեսզի անդրադառնանք և արթնանք, թե ինչ բան մեր յանքերեն կբաքսի և ինչպես կգնանք այդ բագասներեն վեր ելնել և հասնիլ այն աստիճանին, որ դերը մեզի գուզե, որ հասնի, որ զորություն ունենանք։ Ինչպես կգնանք գիտնալ, որ մեր աղոթները պիտի պատասխանին։ Եվ հոս մի քանի 5 կետեր կան, որոնց վրա ենք ուզեմ ասնել, թե ինչ բան է պետք է պատահին, որպեսզի մեր աղոթները պատասխանին։ Բոլոր դալ, որ դպրոց սկսած եք, երբ որ կորսը ուզեք առնել, տասը, որ բարձր աստիճան տասը է, անոր դագը կրված կլա, որ ասես ինչ տասը պետք է առած լաս, որ այս տասը կարենաս առնել կամ հետևիլ, եթե ոչ պամը բիլի չասկնաս, դեղում չեր տաս։ Prerequisite կսենանք լերեն, prerequisite մգա։
یه آغوت نرو بعد از کندری یا پریکوزیت میگه نخا بای من میگه ور بهت که گدارس ور بسی آغوت نرد بعد از کم یه نه اینک این چن ایت نخا بای من نره ارچین ها بنو هینک دست این چوش سن دست نهینک من آمارسان بکیون اونینک آمور کو کان کلیمک اینچ ورکتا سویر بولد این کان این آیمات بیدیدی سمیدی Devleti hikmet ve bilgisi inç ortasını kırar olan kuremin hikmet ve bilgisi almak inç ortasını kırar kirmek. İnç ağır naraçın naka baymanı? Ağut kinç bes betkerler? Gamkin hamemat. Asuzo gamkin hamemat. İnç bes kırdan asuzo gamkin hamemat ağut el? Yeter. Asuzo gam kıkidenk. Anbeşçe? Asuzo gam kurdayın bir dikitnank? Sürkirkin هده ولو سوکیکن ارشنورت ولو آوتن یه و شد تیرونی اک میگر یه پیمان گزرمانان که گم گشوارین که اردین بیدی کرتنگ اصلا زو گم که اما من اکم اصلا اکم بسینک چه سوکیکی سردوو تیون ایش بسینک اسینک گرتا یه هرچون نر هرچون یه بچارتیان اسینک پا مگا بر استرین گرنام سورویل یه بیه پر سوکیکن پا مگا نس یه وادر ورگا آوتس خور چه خور برای دیدی بعد از خانه برای دو سوپیت کناریش چه؟ آیو یه تو سوپیت که از پام مگه تو تنه یه تو نانو رامر گاوتس و راستاس کو گان کت میشه ادی راگان ات تنه ادی استوزو گام کی نه مات خن فرست یه راستاس بیدی بعد از خانه یه کیچ کیچ ایتس اول تنه لو برای برایی آره بیدی دست نست و چه پارس دغدغ هست نیس یه وچ دوبار تون پام مگریف تون پام چری راست باز بگنه پس شیدک پانه شیدک پانین هده لیت سر بار امین انکم بار از توزو خوست که کزی خوست اتصاب ادور برایو آغو تصیف یه دروش میخن تصیف بار ایت پانه کو گانکیت میچه ایراغانو تیون ترنا یه از توزو گام که این بس کس کسی سکت نلو یه مگ مگ میشین گارش نورته اینچ بس مگ که مگ مگ میشین گارش نورته ارتارو تیون نل ورچاب ارتارو تیون کردس اولی ارتارو تیان گدانی یه واس مگه شات استاگه بود بهت که از تو گامکین همه مات آو تنگ بود دستی در بعد از خانه یه گروت آرشیم به درست یه رک دست نیرگو ای نسک از دیگروچ اشکال اتامیرو برای او ایل اتامشنر آن آو تین از دیگروچ یه رک چارکولی برای ایو از نخبایمان اینچه آنایسکر ارتار بهت کلنگ شیدک جمپو برا مکبور بد گرلنگ بار در گرنا میرا آغوت میرا بادستانه یه شد که اگر چیگه اصلا مار یه شد کسی رم بسه واسن زیدروچ اچکه را احتر میرون برا این اصلا من چه بشه کتی در کسی زی مک وگن اچک برا ایت شانر یه نارگیم برا این مک وگن اچک سانم نکیدم بار پامو بیدینه یه وصلا زل کده مزی برا دنگنگ یه من چه بشه مزی گنایی بار بسی سخال دخ چرتنگ برای من این چی که اچک پانه پس نزمه که بانچوی بار ارتار رو چیم میچ کلنگ هم منده مکور لنگ مکور گر که رابین کور بسی میرا آورت نره بعد از خاندی ماتیوس کسامه کسام یرگو یه من اینچ بار آورت که میچ حالات گرد خنترک اینچ بد گرد اصلا حوات گرد بد گرد خنترک حوات دلو یه تکو آورت تازیتون چه سوا در میانگاله بار اصلا از کزی بعد از خانده برو دف یته تون چه سوادار اینچ بس اسپرت سوادار کو آو تازی یه وینچ ور خنترک هواد گو بیدی آرمک کسه هوانو دست نویس کسان یرک یه بان نوری اینکی خم بیدی هر شرط سمه تشمالی تشمالی کسان تیزی بوریم آم نوز اینچ ور خنترک گرمه بیدی در سیزی اصنا خبای من اینچه ایر آنونو و خنتر یسوسی آنونو خنتر باد زاوت که بعد از کندی برچین نخا بایمانه پاگوپو هنگ دست نیتن دست نیوتا کچک کارتا سین پایت مکادل گارتا جو سالین سین انسانتر ایرانو خوشکبانیسی او آمو تریس بیارو همه گردیسی پوششتانی ارکاری جنرا آمو تشار از خوشکی نمو این چه از نخا بایمانه آوت که بعد از کاملو خوستو بانوچون مخگرو خوستو بانوچونه
որ դերը գուզեր, որ մենք խոստովանինք, որպեսզի արգելքները վերցնենք։ Հաջորդ հարցումը, որ գուքա, ինչ վերաբերմունք պետք է ունենանք, որպեսզի մեր աղոթները պատասխանվի, աղոթքի հանդեպ ինչ վերաբերմունք պետք է ունենանք։ Երկրորդ մնացորդաց 7-14. Եթե իմ անունս գոչված ժողովրդս ունարի, աղոթե իր երեսս, հմտրե ու իր չար ճամպաները հերարա։ Ես ալ երգինք է միդլսը, անում մեղքը դիլները, եվ անուս երգիրը դիլի կուժե։ Ինչ խոնարություն։ Դերը ինչ կպնդրե, խոնար հոգի կպնդրե։ Գախյալ է աստուծմե, դիճաչ անգախ գախյալ ադոր մասում խոստացանք, ադի ասոր էտ կաբունի։ Եթե աղոտքի հոգիտ գծուցն է, որ թուն գախյալ ես ասում է խոնարություն, խոնարությունով է դերը բադրաստ է լսելու։ Եվ երկրորդ վերապերմունքը Ղուկաս 18:1-8-ի մեջ է, որ վերջը գնանք կարդալ, որ անգինը, որ եկավ և թադավորեն խնդրեց, և չգեցավ խնդրել են։ Այս գծությունը թե մենք պետք չէ ցանցանանք կամ հոգնենք նույնի մասին աղոթել է, որովհետև դերը կպնդրե անցիկ, որ հարադևող լան, հարադևություն, դերը կսիրե այդպես ագանցիկ և ադոնց աղոթները կպադասխանե։ Ինչու Աստված կպադասխանե մեր աղոթները։ Հետաքրքրական հարցումն է։ Ինչու Աստված կպատասխանի մեր աղոթները։ Հովաննու 14:13. Ինչ վերաբերմունք պետք է։ Ինչու համար Աստված կպատասխանի։ Ինքը պարավորվելու համար։ Երկրորդ բաժինը 16:24. Աստված ինչու կպատասխանի։ Հովաննու 16:24. Մինչև Իմանունովս պատմը խնդրեցեք ու լիգի առնեք, որպեսի ձեր ուրախությունը լմատանդա։ Ինչ կուզե, դեր ինչու կպատասխանե։ Այո, բայց մեզ ալ կմտածե, տեսակ, մարդիկ խորիմ, որ Աստված թամ մնե, որ հոմ վերն է, միան ինք իր պարկը, բայց Աստված սեր է, չմորնանք, Աստված իր պարկը կպնդրե և իր պարկի մեջ ալ մեզի ալ կմտածե, այնպես չէ, շատ ստագ աստեք գսե, ինչու համար կպատասխանի աղոթնիս, որպեսի մեր ուրախությունը լման ըլ լա գսե, և ինքը կպարավորվի և մենք ուրախանանք, դերը ադոր համար աղոթները կպատասխանի։ Հագոպու 1:5-7. Իսկ եթե ծերմենենք իմ աստուծները բացած, որ դարտով խնդրե աստուծները, որ ամենուն առավատիս կուտար, ինչին ախատեր և անում դիտի դրնի։ Մի այն դե հավացող թող խնդրե ուչերք մնի։ Վասնձի համբոր երկուր է ծոտում հողնագործիրը ուտադանյալ արիքներում նմանի։ Այո, ինչ պան պետք է աղոթքի համար, ինչը կարևոր է, հոսքի չարչսի։ Աստատ միտքը ինչ կծծն է, հավատք, այնպես չէ, հավատքի զորություն, հավատքով եսն է, հստակ կլա կուգեցվածքըտ, բայց եպ որ հավատքը տգար է, կծրիս, այո, և թժվարություն հարաչկուկա։ Ինչ համար աղոթել, վերջնին պատասխանելու, բադաստամիտ լսելու, դստայմ մեջեր գրնակրել, բայց գարևոր, Մատյոս 6:9-13-ը հայրմերն է, պոլորս աշատլակ գիտենք բիդի չգարտամ, 6 գեդեր գանդեղը, որ ուզեմ բրայն առակ մանցնիլ, աստուծո թակավորությունը կա, աստուծո գամքը լա, մեր ամենօրվա հացին համար ներողություն խնդրել, փորձութենե ազատելու համար և չարեն ազատելու համար։ Այս 6 գեդերը իրենց գպովանցագեն ընդանուր աղոտքի դեսակները և ասոնց տագտուկ
կնակ բաժանում մեր ունենալ ամեն մեգենից մեր գյանքերուն ամեմատ, բայց կաղապարը նույն է, և այս պեծ կետերն է, որ գնանք տերոչը դանիլ այս նիթերուն ամար ավոտելով։ Հիմա նստայն, որ պոլորը դա լեղած է աս մեգը, եթե մն գպործես ավոտքի նստիլ և սիտը չուզել ավոտել։ Արդյոք բետք է շարնագենք նույնի սիտը չուզած ադենը պիտի թունք ես իստի բես որ ավոտել, աստաց կնդունի, չնդունի, ինչ օգուտ ունի, ինչ կբադայի, եթե այդ տեսակ ավոտ մնես, ինչ կխորի։ Մարմինը, եթե ծկես մարմինից, ոյ մեկ ադեն բիլի չուզե ավոտել, ադիկա շատ ստագան, բես չէ, կամ հոգնած ես, կամ հիվանդ ես, կամ միտքը սպաղած է, նեղված ես, ուրախ ես, միշտ պատճար մգա, մարմինը չուզեր ավոտ կնել, ուրեմն մարմինին չեն կնար վստայել, մարմինը ով է մեզի սեղը, որ միմա չես կնար ավոտել, կամ ավոտքի վիճակի մեջ ես, մարմինն է, որ մեզի միշտ կպործը կաշել աստուզմ է։ Եթե մն նույնիսկ աղոտ կսկսել ես վերջ, դեմ գասնինք, որ ալ աղոտքինս չի կար, աղոտելնիս չի կար, արդյոք պետք է գնանք անտեղը, որոդև աղոտք չի կար, ոչ երբեք, պիտի շարնագենք աղոտել, և դերոջ մեր խնդրել, որ այդ հոգին մեզ մեր վերցն է, այդ չուզելու հոգին մեր մեր վերցն է, որպեսի գարենանք Աստուծո գամքին մեջ մնան։ Եվ Հագոբու 5:17-ի մեջը Եղիայի մասին գխոսի, որ ինչպես Եղիա չուզելով աղոտեց, չուզելով աղոտեց, վիճակը շատ քեշ էր, վարակաները բոլորովին իրեն հագարակ, բայց աղոտեց և Եղինք են գրագիճավ, որովհետև պետք էր աղոտել, և այդ մեկը քիցավ Եղիան, որ միակ աղոտքով է, որ պիտի գնար հաղթել, և իր մարմին ցանկություններուն առիթ չդվար, գսեր Եղիանը, գսեր մեզի դեսեր, գսեր գիրքեր ուներ, գսեր ցանկություններ ուներ, այսինքն Եղիա երստելով դարբեր մեկը չէր, մեզի դեսեր, և չուզեց աղոտել, բայց երբ որ աղոտեց, մեծ քործը տեսավ իր աղոտքը։ Ուրիշ հարցումն էլ գուկա, ուր և երբ աղոտել, Մատթեոս 1:30-ի խոսքը։ Եվ արավոտուն շատ ելելով, թերչի ուտած ելավ ու քնար հանաբար տերմը և հոն աղոտքը։ Երբ աղոտքը աղոտքը ուտած։ Ով էր ասինովը։ Հիսուսը։ Որում ենք գրելինք, Հիսուսի օրինակ ամենի լավ օրինակն է, բայց ունինք փանել, սերդել, տեսնել, թե որ մեկ ամենի լավն է, Հիսուս կներ, այլ ուրիշ բան բայց ունինք փնտրելու, գտնելու։ Մատթեոս 6:5-6 Ու ես աղոտ կնեք, երկնավորներու նման չլավ, որով կսիրեն ժողովարաներու մեջ ու հրապարակներու անգույները դայնելով աղոտ կնեք, որպես Մատթեոս երևնան, ճշմարիտ կսեմ քեզի, անոնք իրենց վածքը արած կլա, իսկ դու երբ աղոտ կնես մդիր ու ներքին սենյակը ու թուրդ կոտե և աղոտ կրեք Ուր է ամենի լավ դեղը աղոտելու։ Կաղդուկ դեղը առանցին։ Այո, ուրեմն բավական պատասխաններ արինք չէ աղոտքի մասին, վերջին հարցումն էլ, ինչպես Աստված կպատասխանե։ Առաջինը, որ ամենաչի սիրազնիս է, պատասխանը գլա, ոչ, գիրագյորը լսեցինք բատկամի մեջը, բողոս առակյալը աղոտեց, երկրորդ կորինթացիս, այնպես չէ, չեմ ուզել նորեն նշել, 7-9-րդ համար, որն… Որպես ծովա, որ ես կբարկանամ իսկ շատ հայտություններու համար, ինձի մարմնի հայտոց մտրվեցա, սադանայի հրեշտակ մզիս նայ ներվելու համար, որպես կիչումնատ եղ բարդանան։ Այսոր համար երեկ անգամ
Yürekli önerisine, bu ısal inzi, imşinor şükür kedi, basın zihin doğrultunuz, gülavukyan meçgül kadar ve usti imez, hocavukyan abedi im, tegavukyun nevus, vura bide barzenam, vorbesi kristosin, zorukyunu imuraz hankçi. Ayo. Uremin asnats, boç kırnasır. Boçu sene keşpane? Boç. Boç, bayman. Po sarakalın çısa? Dgalçı nerus meç. Boçin bacarov yeskırnam urahutunu nenel. İzorutunu im dgalçan smeç yerel sardise. Uremin boç padaskan arnenk biliçi nerdin. Kandışçı? Boçin meçı şatlav bacar mıga. Asfats mezi mezme lav kide. Boç kısa borbesi mer okudu namarla. Yegrorta bu şatsine badas khana. Yev vaster yev borgu sevde yes. İncel kiçme nor uçun er vor. Yetemin astvats bu şatsine badas khana. Kise verçe. Himaçe badas khan tima bili çarnes. Pats naitse guriş paner algı badahi. Եվ քիչ առաջ որ գսեի, թե որչապ պետք է հարաբերությունը, որչապ կարևոր է աղոտքի մեջը, առաջին Թանիել 12-14, եթե մենք ուզենք գարտալ, այո։ Այո, դասն չորսն չէ։ Հայց բացի պատավորության իշխանը 21 օր իմ երեսիս կեմ գետա։ Սանան հահամիկայեր առաջին իշխաները մեկը ինձի օգնության եկա ու ես ոն բացի պատավորներում կոմ բնացի։ Ու հիմա եկա, որ դես իմ վերջին օրերը ու ժողովրդի ինչ ըլլալի պետք է դեհասկսնեմ։ Vasensin yetik kalbi oyun. Ayo. Kaçık aşkın alışkı badaya astığı? Nayım ov ov hedef etse. Konarelu hamal kısır. O araçın azıbe Ayo. Բայց աստուծո պատասխանելու ծևի մասին որ խոսենք անաշկուր, ինչ եղավ ոստեղը, պատասխան ինչ եղավ, ուշացավ, ինչ ուշացավ, աստուծո գամքեն թույս պանել պատայցավ, անշուշտ աստուծո գամքին մեջ էր, բայց, չար ոգիներ, Արքիլեցին, այո, արքիլեցին բադասխանը Թանիելու հասնելի, բահեց քովը գսեր, այսինքն, եթե ասիկա խորուն գսեր դերուլակ, այդ է որ գբադայի, շար ոգիներ արքել կեղան, որ բադասխանը հասնի, ուրեմն Թանիելի հարադևությունը աղոտքի մեջ օգնեց, որ բադասխանը իրեն Վերջ վերջո հասնի, թե բետ ուշ եգավ, բայց հասավ։ Միկայել Ռեշտագը օգնեց, որ գսե, բադասխանը կեզի հասնը։ Մաս մեկ ինձալ նորություն է, բայց մենք գսե մեր բադերազմը մարմի հետ չէ գսե, հաբա ասաշխարի իշխանին և չար ոգիներուն է, անոնց տեմ է մեր բադերազմը։ Ուրեմն գտեսնեք, Որչապ կարևոր է այս աղոտքը և աղոտքի զորությունը և մենք թեթևի չենք կնարարնել աղոտքը, աղոտքը ինչեր գնե, ինչ գնե գսե, կխապանե գսե, խորուրդներ կխապանե գսե և նույնիսկ չար զորություններու թեմ կբադերազմի։ Եվ վերջինը, որ ամենք սալ գուզենք լսել, այս տեսակ պատասխան, Եսայի 65:24 Onun tercih garantiyat, adasından bir lider. İlk proşi bir gelirse. Şu an ekber adan kvalasından arırız. Aborçaya adan gülle ne?
که چای نم ایو چی دگه تر چی خواست که سه ساعت بعد از خانه بیدیدم گسته یه رنی میشتن نگله پس آدم چه اشکاره از تو زو گم کهت پس چه از پس کده امنه لاوه یه ودر امرگ بعد از خانه ایر گم کی نمه مد یه من کل بد که وجوینگ دسنل ایر گم که یه ودر اکوت نره کاغل بر بسی مر گنکه را ایره بس استتیک گنکه را لن مر حکه بار گنکه را اقتگر ته مشو چی نرون یف ته مزی همار بار درو چه ارتنتون نره امن ادن بایه لنگ از پسو اغوت نل برچاتو تینگ میکنی برگن نر هرچون نرو بیدیدن یف درگامی کل ارت چارک شبتی تر اوت پر پسیم بیدی خواستین که وگایلو ماسین این چو وگایل این چو پس وگایل یف انال هدک رگان نیت منه ور پولر سال کرنک اکتویل ایت سیدو تنن ایو